Բերեք մի առանցքային հարցից, որ վերջին օրերին մենք շատ ենք շոշափում, տարբեր անկյուններից այս հարցը։ Նախ հասկանանք ինչու է ակտիվացել հենց ապաշրջափակման գործընթացը, այլ ոչ ասենք սահմանազատում կամ խաղաղության պայմանագրի շուրջ քննարկում։ Թերևս այն պատճառով, որ ապաշրջափակման թեման շատ ավելի մեծ պահանջարկ է վայելում Հայաստանից ու Ադրբեջանից դուրս։ Եւ խոշոր խաղացողները, որոնք մրցակցում են այդ թվում ռեգիոնում կոմունիկացիաների հանդեպ վերահսկողության համար, բնականաբար առավել շահագրգռված են հենց այդ թեմայով, քան սահմանազատում եւ սահմանագծում։ Նրանց մեծ հաշվով չի հետաքրքրում, թե ինչպիսին կլինի Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանը։ Այսինքն Բաքուն եւ Երևանն էլ պետք է այդ տրամաբանությանը համաձայնեն։ Ես կարծում եմ Բաքուն եւ Երևանը սահմանազատման հարցը իհարկե քննարկում են, որովհետեւ այստեղ շահառուն մի կողմից թվում է, որ Երևանն է, որպեսզի այդ սահմանը հստակեցվի եւ այլն, հաշվի առնելով կամ դատելով պաշտոնական Երևանի հայտարարություններից, բայց այստեղ Բաքուն եւս շահառու է, որովհետեւ ունի շատ լուրջ հավակնություններ եւ այդ հավակնությունները փորձելու է իրացնել հենց սահմանազատման եւ սահմանագծման գործընթացով։ Այստեղ կարող է լինել նաև այդ գործընթացի առայժմ այսպես լուռ ռեժիմի պատճառը, որովհետև իմ գնահատման Բաքվի այդ հավակնություններն այնպիսին են, որ կամ դրանց հետ դժվար է աշխատել Երևանին, կամ նպատակահարմար չէ դրանց ուղղությամբ բացահայտ աշխատել գոնե մինչև ընտրությունը, որովհետև այդտեղ կարող են լինել հարցեր, օրակարգեր կամ զարգացումներ, որոնք մեղմ ասած, այսպես ասենք, միավոր չբերեն պաշտոնական Երևանին։ Դե մի քանի հայտարարություն կա, որ որոշակիորեն լույս սփռում են ձեր ասածի վրա, դա այն է, որ Հայաստանի վարչապետը ասաց, որ սահմանազատումը կսկսեն այն հատվածներում, որտեղով պետք է թռիպը անցնի։ Սա եւս ինչ որ իմաստով տարօրինակ է, ինչու, որովհետեւ մի քանի ամիս առաջ հայտարարեցին, որ պայմանավորվել են, թե ինչ հաջորդականությամբ պետք է իրականացվի սահմանազատումը, սկսելու են հյուսիսային կետից եւ իջնելու են դեպի հարավ։ Կանոնադրությունը, ինչպես գիտենք, հաստատվել է դեռևս նախորդ տարի, հոկտեմբերի 24-ին Հայաստանի նախագահը ստորագրեց, 25-ին Ալիևը ստորագրեց։ Այստեղ մի հանգամանք կա, որը շատ էական է, այն, որ այդ հանձնաժողովների աշխատանքային կանոնադրությունը սահմանազատման եւ սահմանագծման վավերացրել է միայն Հայաստանը, այսինքն ներպետական վավերացման ամբողջական ընթացք միայն Հայաստանն է իրականացրել՝ սահմանադրական դատարան, հետո խորհրդարան, հետո նախագահի ստորագրություն։ Ադրբեջանը այդ ընթացքը չի իրականացրել եւ պարզապես Հայաստանը, երբ ավարտել է իր ներպետական վավերացումը, նախագահ Ալիևը ստորագրել է, ընդ որում դա տեղի ունեցավ Կազանի հանդիպումից հետո, երբ Կազանում նախորդ տարի հոկտեմբերի 24-ին BRICS գագաթնաժողովի շրջանակում առաջին երկկողմ հանդիպումը եղավ Փաշինյանի եւ Ալիևի միջեւ։ Այդ հանդիպման, այսպես ասենք, լուսադեմին հայտնի դարձավ, որ Հայաստանի նախագահն է ստորագրել Հայաստանի վավերացված արդեն կանոնադրությունը, եւ 25-ին արդեն հանդիպումից հետո Ալիևը ստորագրեց։ Ինչով է սա էական։ Ներպետական վավերացման ենթակա են այն պայմանագրերը կամ միջազգային փաստաթղթերը, որոնք պետության համար ենթադրում են պարտավորություն։ Դրա համար անցնում է ամբողջական վավերացում, սահմանադրական դատարան եւ այլն, որպեսզի տեսնեն այդ պարտավորությունը, որ ստանձնում է երկիրը, համապատասխանում է սահմանադրությանը եւ այլն։ Ադրբեջանը այդպիսի վավերացում չի արել եւ այստեղ հարցեր են առաջանում, ինչու։ Այսինքն ինչու է Ադրբեջանի համար այդ փաստաթղթի կարգավիճակը այլ մեկնաբանության ենթարկվել, Հայաստանի համար այլ։ Սա եւս առաջացնում է այդ հարցերը եւ որոշակի եզրակացություններ, որ սահմանազատման եւ սահմանագծման գործընթացը այդուհանդերձ Հայաստանի համար մեղմ ասած, այսպես հեշտ եւ միավոր բերող գործընթաց Դե ավելի պարզ կարող ենք խոսել, այն տարածքները, որոնք ագրեսիայի են ենթարկվել 2020 թվականի պատերազմից հետո տարբեր փուլերում, այդ ձեր նշած բարդությունը հենց այստեղ է լինելու։ Ոչ միայն այդտեղ։ Ես մեկ էլ հավելեմ, որ հայկական կողմ պարբերաբար կրկնում է, վերջերս էլ արտգործնախարարը ասաց, որ այդ հարցի ռազմական լուծում չկա։ Շատ լավ, այդ հարցի ռազմական լուծում չկա, հասկանում ենք, որ դա ռացիոնալ հայտարարություն է, այսինքն Հայաստանը այսօր չի էլ կարող ռազմական լուծման մասին խոսել, հասկանում ենք, որ այդտեղ խնդիրներ կան եւ հավանականություն, որ ինքնակամ դուրս չի ելնի Ադրբեջանը, չէ՞։ Բայց երբ այո, պետությունը հայտարարում է, որ դա եղել է հարձակում իր տարածքի վրա եւ եղել է օկուպացիա իր ինքնիշխան տարածքի, հետո ամիսներ անց հայտարարում է, որ ինքը այդ հարցը կլուծվի սահմանազատման գործընթացով, այստեղ առաջանում է մեղմ ասած այսպես դիսոնանս։ Ինչն է խնդիրը։ օկուպացիան ենթակա է անհապաղ եւ անվերապահ ազատագրման։ Դա կլինի քաղաքական ճանապարհով, դա կլինի ռազմական ճանապարհով, դա հնարավոր կլինի 100 տարի հետո, միևնույն է, օկուպացված տարածքի հանդեպ պետության քաղաքականությունը պետք է լինի այդպիսին։ Ինչ է նշանակում սահմանազատում եւ սահմանագծում։ Սա մեծ հաշվով նաեւ որոշակի այսպես փոխանակումներ, տարածքների, կոմունիկացիաների եւ այլն, եթե կոպիտ չհնչի, առևտուր ենթադրող պրոցես է։ Հիմա եթե Հայաստանը հայտարարել է, որ իր տարածքները օկուպացված են, եթե հայտարարել է, որ 2022 թվականի սեպտեմբերին Ջերմուկում օկուպացվել է կամ եւ մի շարք այլ ուղղություններով օկուպացվել է Հայաստանի ինքնիշխան տարածք, ինչպես կարելի է այդ օկուպացված տարածքը բերել սահմանազատման եւ սահմանագծման գործընթաց։ Պարզ է, չէ, որ դա նշանակում է փոխել կարգավիճակը։ Այսինքն փաստացի նշանակում է, որ այդտեղ օկուպացիա չկա, այլ պետք է լինի ընդամենը այսպես քննարկումներ։ Մենք ձեզ ինչ տանք, դուք մեզ ինչ տաք, կամ հետո կարող է հայտարարվել, որ դե Ադրբեջանը այդ տարածքների դիմաց ինչ որ բան է տվել Հայաստանին կամ ինչ որ բան է տալու Հայաստանին եւ այլն։ Այսինքն մենք ակնհայտորեն տեսնում ենք, որ այս շեշտադրումները փոխում են այն քաղաքական գնահատականը, որ Երևանը տվել է այդ տարածքներին, այսինքն օկուպացիա։ Եւ մենք հիշում ենք, թե այդ գնահատականի վրա ինչպիսի արշավ է կառուցվել, քարոզչական արշավ, ՀԱՊԿ-ի թեմայով, այլ թեմաներով եւ այլն եւ այլն։ Ղազախական տեղեկությանը հաջորդեց ռուսականը ճանապարհների ապաշրջափակման։ Սրանք պետք է հակադրել իրար, թե հակառակը համադրել։ Իմ տպավորությամբ սրանք ընդհանուր այդպես համադրության մեջ գործընթաց են, ավելին ես կարծում եմ պայմանական իմաստով այդպես հարաբերական եթե գնահատենք, այդ ղազախական ցորենը ստեղծում է նախադեպ ռուսական հաղորդակցային ավելի գլոբալ խաղի համար, որովհետև լսեցինք, որ Օվերչուկը հայտարարեց, որ Ադրբեջանը հավաստիացրել է, կտրամադրեն հնարավորություն դեպի Հայաստան տարանցելու, երկաթուղով տարանցելու բեռներ։ Օվերչուկը հոկտեմբերի 11-12-ին էր Բաքվում, եթե չեմ սխալվում, եւ Իրանի առաջին փոխնախագահի, նաեւ Ադրբեջանի փոխվարչապետի հետ քննարկում էին հենց հյուսիս-հարավ կոմունիկացիա եւ այլ կոմունիկացիոն հարցեր։ Չի բացառվում, հենց այդ հանդիպմանն է նաեւ տեղի ունեցել այդ ընդհանուր քննարկումը եւ զուգահեռ նաեւ մենք տեսանք, որ Դուշանբեում ԱՊՀ պետությունների գագաթնաժողովի շրջանակում Պուտին-Ալիև հանդիպումը եղավ, ինչով էր սա հատկանշական, որ փաստացի 1 տարվա այդ լարված շրջանից հետո առաջին հանդիպումն էր։ Եվ այդ հանդիպումը այնպիսի այդպես անտուրաժով անցավ, որ հեչ տպավորություն չկար, որ սա շատ մեծ լարվածությունից հետո տեղի ունեցող հանդիպում է, եւ մի հետաքրքիր հանգամանք՝ Ալիևը 1 տարի անց, գրեթե 1 տարի անց, 10 ամիս կարծես թե, շնորհակալություն է հայտնում Պուտինին այդ օդանավի աղետի վերաբերյալ մանրամասն ինֆորմացիայի համար։ Սա նշանակում է, որ Պուտինը ինչ-որ նոր բան է ասել Ալիևին, որ այդ 10 ամիս նա տեղյակ չէր կամ չգիտեմ ինչ որ անորոշություն կար։ Եվ ես կարծում եմ այդ քննարկումը ներառել է նաև բավական նոր իրողություններ հենց հետխորհրդային տարածքում Կենտրոնական Ասիա, Կովկաս ուղղությամբ հաղորդակցային սխեմաների քննարկման վերաբերյալ։ Եվ այդ ղազախական ցորենը իմ կարծիքով ահա հենց այս լայն շրջանակի մեջ է, պատահական չէ, որ Դուշանբեի այդ գագաթնաժողովից հետո հայտնի դարձավ այդ մասին, Ալիևը հայտարարեց, որ Հայաստանի վերաբերյալ սահմանափակումները հանել են, ղազախական ցորենը կգա Վրաստանով, եւ հետո Օվերչուկի այդ հայտարարությունը, որ Ադրբեջանը երկաթուղային հնարավորության հավաստիացում է արել։ Այստեղ Վրաստանի պարագան է շատ հատկանշական, որովհետեւ փաստորեն աբխազական երկաթուղու այդ փակվելուց հետո առաջին անգամ Վրաստանը կարող է երկաթուղային ինչ որ կոմունիկացիոն սխեմայի մեջ լինել, որտեղ կա նաև Ռուսաստանը։ Այսինքն ինչ ենք ստանում։ Մենք տեսնում ենք, որ TRIPP-ի վերաբերյալ ինչ որ համաձայնություն Վաշինգտոնում, բայց գործնական առումով մենք կարող ենք տեսնել հաղորդակցային այլ սխեմայի ուղղությամբ աշխատանք գործնական դրսևորումով, բոլորովին այլ տրամաբանությամբ եւ նաև Ռուսաստանի մասնակցությամբ։ Սրանք հետաքրքիր զարգացումներ են իհարկե, ընդհանուր առմամբ սա տեղավորվում է այն պայքարի մեջ, որ կա Կովկասի եւ Կենտրոնական Ասիայի այս կապակցված հաղորդակցային ռեժիմի համար, այստեղ ակտիվ է Եվրոպան, գիտենք, բնական է, որ ակտիվ է լինելու նաև Ռուսաստանը, խնդիրը վերահսկողության պայքարն է, այսինքն ոչ մեկ դեմ չէ, որ այդ ամեն ինչը աշխատի, հարցն է, թե ինչպիսի վերահսկողություն է լինելու, քաղաքական ինչպիսի այսպես ստատուս քվոյի ենթակա է լինելու այդ ամեն ինչը։ Այսինքն այդ այլ ուղղություններով ակտիվացումը ենթադրում է ձեր ասածի տրամաբանությամբ, որ հարկավոր է անել այնպիսի բաներ, որոնք կյանքի կկոչվեն TRIPP-ի գործարկումից առաջ։ Դե ամենայն դեպս մենք տեսնում ենք ակտիվ աշխատանքը այդ ուղղությամբ, այսինքն TRIPP-ը կարծես թե ինչ որ նոր իրականություն է ձևավորել։ Գյումրի-Կարս երկաթգիծ, ենթադրանք։ Սա ես կարծում եմ մի քիչ այլ պատմություն է, որովհետև այստեղ արդեն քննարկումների դաշտը ոչ թե ԱՊՀ շրջանակում է, այլ արդեն ինչ որ իմաստով Ռուսաստան, Թուրքիա, Թուրքիան բնականաբար այս հարցը, հայ-թուրքական սահմանի եւ կոմունիկացիաների հարցը, ընդհանրապես իր աշխարհաքաղաքական սակարկությունների տրցակում է պահում, այսինքն ոչ միայն Ռուսաստանի հետ, այլ թեկուզ նույն Չինաստանի հետ, նույն Եվրոպայի հետ, Արևմուտքի հետ, այսինքն Թուրքիան ձգտելու է այս հարցը կոմունիկացիաների, սահմանի բացման եւ այլն առավելագույն գնի հասցնել եւ վաճառել աշխարհաքաղաքական սխեմաներից որևէ մեկի ուղղությամբ առավելագույն բարձր գնով։ Եվ այդ իմաստով ես կարծում եմ Անկարան այդքան էլ շտապելու, շահագրգռված չի լինելու, որովհետև այդ գինը բարձրացնելու տրամաբանությամբ է գործելու իմ գնահատմամբ։ Անկարան կարծես ընդունում է TRIPP-ին իր մասնակցությունը եւ դեմ չի այն, ինչ հրապարակվել է, այն ինչ պետք է արվի։ Իսկ Ռուսաստանը հաշտվել է օգոստոսի 8-ի հետ։ Այդ օգոստոսի 8-ի իմաստով Ռուսաստանի վերաբերմունքի մասով մեզանում կարծես թե գնահատականները հիմնված են այսպես նախորդ, եթե պայմանական ասեմ, նախորդ աշխարհակարգային տրամաբանության վրա, այսինքն կա Ռուսաստան, Արևմուտք, ինչ որ դիմակայություն։ Ես այս օրինակը բազմիցս բերել եմ եւ ավելորդ չէ թերևս էլի հիշեցնել, որ օգոստոսի 8-ին Վաշինգտոնում այդ իրադարձությունից առաջ Թրամփի համար առանցքային եւ թերևս ամենավստահելի գործիչներից մեկը Ուիթքոֆը, հատուկ բանագնացը մերձարարևելյան հարցերի, օգոստոսի 6-ին եղել է Ռուսաստանում եւ 3.5 ժամ բանակցություն էր վարել Պուտինի հետ, որից հետո հայտարարվեց, որ համաձայնեցվել է Ալյասկայում հանդիպման հարցը։ Սա ցույց է տալիս, որ առարկայական, կոնկրետ եւ արդյունավետ խոսակցություն էր եղել օգոստոսի 6-ին։ Ես չեմ պատկերացնում, որ 2 օր անց Միացյալ Նահանգներում Թրամփը գնում է մի քայլի, որը այսպես ֆունդամենտալ հակասության մեջ լիներ օգոստոսի 6-ին, 2 օր առաջ իր հատուկ բանագնացի եւ Պուտինի համաձայնությունների միջեւ։ Այն դեպքում, երբ մեկ շաբաթ անց էլ Ալյասկայում տեղի ունեցավ, ինչպես տեսանք, Պուտին-Թրամփ հանդիպումը։ Հետեւաբար այդ Ռուսաստանի մասով գնահատականները, որ սա այդպես հիմնարար ռազմավարական հարված է Ռուսաստանին եւ այլն, առնվազն կարծում եմ վաղաժամկետ է եւ նաեւ նույնիսկ Իրանի մասով։ Թրամփի օգոստոսի 8-ի Թրամփի մասնակցությամբ այս պրոցեսը ես կարծում եմ իր մեջ պարունակում է բավական հիբրիդային շերտեր եւ ընդամենը արձանագրվել է մի նոր ստատուս քվո եւ այստեղ պետք է ասեմ ցավոք սրտի մեր հաշվին։ Մի նոր ստատուս քվո, որի վրա դեռ խաղալու են շատ շատերը եւ ով ինչպես է խաղալու, սա դեռ ժամանակի հարց է լինելու։ Շատ շատերը ասելով նկատի չունեմ միայն Միացյալ Նահանգներ, Ռուսաստան, Եվրոպա, Իրան եւ այլն։ Ես կարծում եմ նույնիսկ Միացյալ Նահանգներում եւ Եվրոպայում այդ ճանապարհի եւ օգոստոսի 8-ի թեմայի վերաբերյալ տեսակետները միարժեք չեն, որովհետև հիշեցնեմ Ջեյմս Օբրայանի հոդվածը եղավ օգոստոսի 8-ից հետո, որտեղ նա ընդհանուր առմամբ դրական գնահատելով դա, Թրամփին հասցեագրում էր հետևյալ հաղորդագրությունը, որ պետք է Եվրամիության հետ այդ ճանապարհը կառուցել, որպիսի աշխատի եւ այլն եւ այլն։ Ջեյմս Օբրայանը, հիշեցնեմ, նախկին վարչակազմի պետքարտուղարի տեղակալն էր, որը 24 թվականին այց կատարեց ռեգիոն, խոսեց միջին միջանցքի ռազմավարական նշանակության, հատկապես Ադրբեջան, Հայաստան, Թուրքիա նշանակության այդ ճանապարհի մասին, իսկ դեմոկրատական վարչակազմը չէր թաքցնում, որ իր նպատակն է խափանել Ռուսաստան-Իրան մերձեցումը նաև Կովկասում կամ Կովկասյան տարածությունում։ Եվ այս իմաստով Թրամփի հարաբերությունը հենց այդ շերտի հետ դեռ պարզ չէ նաև ներամերիկյան եւ նաև եվրոպական տիրույթում Թրամփը ում հետ է կառուցելու այդ ճանապարհը։ Այնտեղ հստակ գրված է, որ հայկական կողմը Միացյալ Նահանգների հետ փոխհամաձայնեցված կորոշի, այսինքն Միացյալ Նահանգները այսօր էլ հայտարարություն եղավ, որ աշխատանքային խմբեր են ստեղծում։ Երրորդ կողմը ով է լինելու, եւ այդ երրորդ կողմի հարցը հիմա բաց է, ես կարծում եմ այդտեղ էլ Թրամփը իր համար է բաց թողել այսպես տարբեր քննարկումներ եւ այլն, եւ այդ երրորդ կողմի հարցը իսկապես շատ հետաքրքիր հարց է եւ գուցե առանցքային հարցն է լինելու։ Դե այն ինչ վերաբերում է Թրամփին, Թրամփը թարմ է պահում տարբեր առիթներով իր մասնակցությունը հայ-ադրբեջանական հակամարտության կարգավորմանը։ Հիմա պետք է հասկանալ, մտավախություն կա ձախողման, թե հակառակը, ուղղակի տանում է։ Ես կարծում եմ Թրամփը հիմնականում փորձում է քարոզչական միավորներ հավաքել դրա վրա, առավելապես քարոզչական նպատակով անընդհատ հիշեցնում է, այդ շարք է, չէ, թվարկում 7 թե 8 խաղաղություն է հաստատել։ Հիմա մենք տեսնում ենք, օրինակ, Գազայում խաղաղություն է հաստատել, բայց այդ խաղաղությունը ոչ մի սկզբունքային հարցի պատասխան գոնե սեղանի վրա չունի։ Եվ մենք տեսնում ենք, որ այնտեղ ամեն օր գրեթե հարվածներ, այո, Իսրայելը հարվածները շարունակում է եւ այլն։ Եվ մեծ հաշվով նույնն էլ Հայաստանի դեպքում։ Հիմա այստեղ չկա ապակայունացում, բայց այդ ապակայունացումը չկա ոչ թե օգոստոսի 8-ի շնորհիվ, այլ ես կարծում եմ ընդհանուր միջավայրի, որովհետև չկար նաև դրանից առաջ, օգոստոսի 8-ից առաջ էլ այսպես կայունության շրջան էր, կարծես թե։ Այսինքն այստեղ Թրամփի վաստակը չէ այդ կայունությունը, ոչ թե հեգնում եմ եւ այսպես փորձում նսեմացնել, այլ Թրամփը չունի այսօր նույնիսկ այդ հնարավորությունը այստեղ հաստատել ինչ որ կայունություն։ Ոչ ոք չունի դրա հնարավորությունը, բայց մենք պետք է նաև արձանագրենք, որ դրա հնարավորությունը չունի նաև Միացյալ Նահանգների նախագահը, առավել ևս որ այդ նախագահը նույնիսկ հենց իր իշխանությունը ամբողջապես հաստատելու խնդիր ունի հենց Միացյալ Նահանգներում։ Այսինքն այս իմաստով, ինչպես նշեցի, օգոստոսի 8-ը պարզապես նոր ստատուս քվո է արձանագրել, մրցակցային նոր դաշտ է արձանագրել, որտեղ ցավոք սրտի այդ ամեն ինչը տեղի է ունեցել մեր հաշվին, այն իմաստով, որ մենք այդտեղ տրամադրել ենք կամ գոնե ստորագրել ենք փաստաթուղթ, որտեղ Ադրբեջանին տրամադրվում է անխոչնդոտ ճանապարհ, մեր մասով ընդամենը այսպես փոխադարձ առավելություններ անորոշ ձևակերպում, որովհետև ինչ է նշանակում փոխադարձ առավելություններ, շատ դժվար է ասել։ Եթե դա նույն բանն է, ապա պարզ հարց է առաջանում, ինչու նույն ձևով չի գրվել փաստաթղթում։ Ինչն էր դժվար, չէ՞ որ մենք գիտենք, որ միջազգային փաստաթղթերում ամեն բառ, տառ, ստորակետ ունեն նշանակություն, շատ մեծ նշանակություն։ Բացատրվում է հետևյալ կերպ. այն գնացքը, որը պետք է Ադրբեջանով, Հայաստանով անցնի մտնի Նախիջևան, այդ նույն գնացքը կարող է Ադրբեջանով գնալ Ռուսաստան, հայկական ապրանքներով։ Դե հարցն այն է, ինչու գրված չէ, որ Հայաստանը տրամադրում է անխոչնդոտ ճանապարհ Ադրբեջանին, Ադրբեջանն էլ տրամադրում է անխոչնդոտ ճանապարհ Հայաստանին։ Համաձայն եմ, ճիշտ։ Սա այս հարցն է եւ այս հարցին ցավոք սրտի պատասխան չկա, հասկանալի է թե ինչու, որովհետեւ այդ պատասխանը այդքան էլ բարեհաճ չէ։ Հայաստանի այն պահանջն է, եթե կարելի է պահանջ ձևակերպել, որ այն ամենը, ինչի մասին հայտարարում է, պետք է արվի սինխրոն, միաժամանակ է։ Այսինքն այնպես չի, որ միտեղ մի բան արեցին, մյուս տեղերը կարող են սպասել։ Դե հիմա այստեղ հարցը հետեւյալն է, մենք տեսնում ենք, որ գործնականում այն ինչ տեղի է ունենում շատ բարդ քննարկումների արդյունքում։ Բայց տեղի է ունենում նաև փաստաթղթային իրողությունների արձանագրումներ։ Եվ եթե մինչև օգոստոսի 8-ը հիմնական այսպես արձանագրային փաստաթղթերը նոյեմբերի 9-ի այդ եռակողմ հայտարարության վրա հիմնված փաստաթղթեր էին, օգոստոսի 8-ով ձևավորվեց նոր փաստաթղթային միջավայր, որտեղ, եթե այսպես մի քիչ կոպիտ բնորոշենք, մաղվել է նոյեմբերի 9-ի հայտարարության բոլոր այն ամբողջ այն բովանդակությունը, որը կարող էր մեր օգտին լինել, չնայած հասկանում ենք, թե այդ հայտարարությունը ինչ ծանր պարտության հետևանք էր, բայց մաղվել է այդ ամբողջ բովանդակությունը եւ մնացել է նոյեմբերի 9-ի 9-րդ կետի այն բովանդակությունը, որը մեր օգտին չէ։ Եւ ավելին, եթե նոյեմբերի 9-ի 9-րդ կետում անցումը Հայաստանի տարածքում 9-րդ կետում նույնիսկ այդ անխոչնդոտ ճանապարհ ձևակերպումը չկար։ 9-րդ կետում կար ձևակերպում անխոչնդոտ տեղաշարժ, սրանք էական տարբերություններ են։ Անխոչնդոտ տեղաշարժ որևէ ճանապարհով եւ անխոչնդոտ ճանապարհ։ Եվ այս իմաստով նաև նոյեմբերի 9-ի 9-րդ կետում կար ամբողջական կոմունիկացիաների դեբլոկադայի արձանագրում, այսինքն պետք է ապաշրջափակվեն ռեգիոնի բոլոր կոմունիկացիաները։ Օգոստոսի 8-ին բոլոր կոմունիկացիաների մասին ցավոք սրտի խոսք չկա։ Ես դրա համար եմ նշում, որ դժբախտաբար այդ նոր ստատուս քվո արձանագրող փաստաթուղթը ձևավորվեց եւ ամրագրվեց մեր հաշվին։ Ես նաև կասկած չունեմ, որ այդ փաստաթուղթն էլ ենթարկվելու է տրանսֆորմացիայի ժամանակի ընթացքում։ Հիմա այդտեղ կարող ենք մենք ավելացնել, թե ոչ, կարող ենք, բայց այդ կարողությանը հասնելու համար հասկանում ենք, թե ինչ ահռելի անելիքներ կան։